Sayın daha sonra Türkçe'yle de özetleyeceğim anlamayanlar için. Tanınur, geborg ol, geborg uysak ol. Amen. Oranın gıdre adiga inçu hamar animas tsevov der tok krabe. Այսպես սկսե բարդեզին դերը այն բարդեզբանին, որուն հանցնած էր այդ բարդեզին խնամք տանելու բարդականություն։ Բարդեզին դերը ձարմը ընգելդված է, և գուկա և կանի մդարի վրա վրայի մդուղ չի կտներ։ Եվ հետո կսե ինչու անիմաս ձևով դեղ կրավ է այս ծարը այս պարդեզին մեջ, որով է դեմ բուդուղ չի դար։ Եվ կանի բուդուղ չի դար այդ ծարը, պարդեզին մեջ իր ներգայությունը անիմաս է, դեղ կրավ է միայն, որով է դեմ բդղատու ծարը, և մենք գիտենք, որ բդղատու ծարին պարդականությունը բդուղ դար է, գդրել այդ ծարը, որով էդև այդ ծարին դեր ուրիշ մտրանու ծարմ է մինի դնգել ստահապար, և կամ այլ նվատագի մինի գործած է։ Վարդիսմանը համոզելու համար Վարդեզին դերը գսե, չէ, դարի մի եմ ստոլ մնա, ես ավիլի խնամք կդանիմ, իր շուրջը գպորեմ, բարարդախոտ կլեցնեմ, և եթե կալ տարի ալ բդուղ չգտնես, այն ադեն դդրենք։ Եվ այստեղ առագը գդերջանը։ Կեղեցիկ է բատմվածկը և նպատակահարմար մեր այս շաբթվան խորհրդածություններում։ Մենք ամբողջ շաբթվան ընթացքին խոսեցանք և նշարունակել խոսին գերագյորվան ծուկրային հատված են մեկնելով և միշտ ծանրանալով դնդեսի առագին վրա։ Այն դնդեսը, որ հաշիր դալուգան չվեցավ, այն դնդեսը, որում բարդականություն մը հանցնված էր։ Եվ գեզրագացնեինք միշտ և գսեինք, որ մենք ենք այն դնդեսը, որում բարդականություն հանցնված էր։ Կիչ առաջվան այս ամբդուղ տզենի առագին մեջ բարդեզին դերը աստված է։ Եվ Քրիստոսն է, որ իպրև բարդեզբան եգած էր այդ ամբդուղ ծարին խնամք տանել։ Այսինքն ձևով մը խնամք տանելու և մեզի սորվեցնելու թե դնդեսությունը ինչպես է։ Եվ հետո, ինչպես որ աստված սկիսպեն նրած է, մարդուն հանցնելով եթեմի բարդեզը, այդ տրախտը, նույնց է, ով մարդուն գրգին հանցնելու այդ բարդեզը։ Երկրորդ արիթմը դրվեց ավնեցին։ Եվ ամեն անգամ, որ մենք եգեղեցի ուզենք երդալ, ամեն անգամ, որ ուզենք ամոտել, ամեն անգամ, որ ուզենք սուրքիր կարդալ, մենք կսկանք թե նոր արիթմը կդրվի մեզի, անգամ նիևս պախտ կդրվի մեզ, այդ պախտը ունենանք, որպես անդրադառնանք թե ով ենք մենք, ինչ պարտականություն ունենք այս աշխարհի վրա։ Արիթը կսկանք թե անգամ նիևս մեր կյանքին մեջ պիտի ունենանք ասուզող խոսքը։ Արիթը կսկանք և ուրախությունը ունենանք, թե ասուզող խոսքը պիտի լսենք, պիտի ամոթենք։ Եկ մեր առջև արիթը կներգայանա, ուրախանանք, թե մենք փարեգործություն ունելու արիթ պիտի ունենանք։ Մարդու կյանքին մեջ ամենեն կարևոր բանն է բդուղ,
Ինչպես որ ծաղիկ բարնականությունն է բդուղ տալ, եւ բդուղ չդվող ծաղը անիմաստ օրեն ներ կգրավե, նույնպես ալ մարդը, որովհետև նվադակ ունի մարդնալ, բդղատու ծաղն է, եւ ամեն ծաղիկ բդուղ ինչպես տարբեր է, մարդոց բդուղներ տալ տարբեր են, այդպես ալ մարդը այդ բարդականությունը պետք է սկա, թե ես բարի բդուղ պետք է տամ, ոչ թե բդուղն որ բարի չէ, բարի բդուղ, լավը կործ պետք է կատարեմ, Քրիստոս ցույց տվավ, թե ինչպես կործ պետք է կատարեմ, այն ծաղը, որ քանի տարի է բդուղ չէ տված, այդ ծաղին իսկ չարգոնեց, որ անմիջապես կդրվի, այն արիտ տվ, այսինքն լավ դնդեսին բարդականությունը, գրգին և գրգին արից տալ և սխալները սրպակրելու հրավիրել, ինչ որ մենք չենք են։ Ուրեմն լավագույն դնդես այն է, որ ներողամիտ կգտնվի և արից ուտա։ Ամեն անգամ գտի մենք Աստուծո մեր սխալներուն համար, կապավինին կասուզո ներողամնության և ողորմության և արիտ ուզենք, Աստված մեզ է արիտը ուդա։ Մենք են, որ մեր շուրջիններուն արիտ չենք տար, կարձեք աշխարը մենք ստեղծած ենք, այդ է որ գսե, դուք չեք ստեղծած աշխարը, դուք պարզապես ձեզի հանցնված ամեն բանին դնդեսնի, չկա մեկը, որ երբ իր աչկը բարի այս աշխարին, երբ հետ դպամը կարենա դանին։ Միայն այն ինչ, որ իր սրդեն դված է, այն է, որ կարձանակը գրգի Աստուծոյով։ Չկա մեկը աշխարի վրա, որ հանիմը դերը կարենա ըլլալ։ Այդ նվադարով հոգիով աղկատ ըլլալու կհրավիր է Քրիստոս։ Եվ երջանկության ճամփան մեզի ցույց տուդա աղկատության միջոցով, հոգիի աղկատության միջոցով, այսինքն գիտակցելով, որ մենք աշխարհի վրա ոչ մեկ բան ունինք, այն ամեն ինչ, որ մեզի դրված է, մենք պարզապես լավ ձևով, ուղիղ ձևով կործածելու հրավիրված ենք։ Եվ այդ նպատակով Պողոս Հարապյալը դուք Աստուծո կործակիցներ, Աստուծո փորձը պիտի կատարեք աշխարհի վրա։ Քրիստոս ցույց տվավ, ահա ասի, թե ինչ պետք է անել։ Ամեն բանի առաջ մենք պետք է նախ մեր սրդերում մեջ սկանք, թե մենք գնանք սխալներ կործել, և ամեն օր, ամեն վայրկյան սխալներ կործենք։ Ավազիկ այս ավաշխարության խորհուրդն է, որ ակներեն գտարնա մեծ պահոց ընթացքին, գիտակցի իր սխալին, զղջալ իր կատարած սխալին համար, խոստովանիր, թե սխալ կործած է, և անգամ մնալ չգրկնե։ Այս է, որ կպահանջե Աստված, այս է, որ ավաշխարության խորհուրդը իր մեջը ունի, և այս ընթացքը ամբողջացնող մարդը արդեն սրտով կմաքրվի, իր բարարդախոտը ստացած կլա, բդղատու թարնալու կպատրաստվի։ Եթե այս ոգևոր բարարդախոտը մենք չստանանք, չենք կնարգտում։ Աբաշխարով մարդը և անոր փոխարեն Աստուծո ողորմությունը, ներողամնությունը, համահավասար մագաղթակի վրա դնդան։ Մյուս կողմեն մենք, իբրև աբաշխարած մարդիկ, այսպես ոմանք կսեն, թե ես աբաշխարեցի, չենք գիտեր, թե ինչպես և ինչ ձևով իրեն սպեցավ, որ թուն աբաշխարեցիր և ընդունեցավ այդ աբաշխարությունըդ, մեծամնությամբ և մեծ հավակնությամբ մենք
Ես ավաշխարեցի, վերջացավ լսենք, թադավորն ալմենք դլլանդե, սրպակրած ենք այդ եմ սիմեր ընթացքը, այդպես սող մարդոց կենցանը գտիտեք, կյանքը գտիտեք, իրենց ուղությունը գտիտեք և գտեսնեք, որ պամուչ է փոխվել, լավ ինչ տեսակ ավաշխարություն է այս ավաշխարությունը։ Մենք խաղալիքի պես կխաղանք, Աստուծո սահմանած օրենքներուն հետ և կամ պահանջներուն, ով կխաղենք։ Մեր շուրջինները ժամանակի համար կխապենք, մենք տերասաններ չենք աշխարհը, մենք տերասաններ չենք ընդհակառակը վարչային պարտականություններ ունեցող լուրջ պաշտոնյաներ ենք, գործագիցներ ենք, գործին դերն ենք, սակայն այդ ճապով, որքանով մեզի դրված է, գիտակցությամբ թե մենք ունեցածի ամբողջ դերը մենք չենք, լավ գործածելու համար դրված է։ Եվ մյուս կողմեն, այս ավաշխարող մարդիկը, գտեսնեք, որ աններողամիտ են, չեն ներել։ Ավաշխարած մարդը, եթե իսկապես ավաշխարել է, անգամ ունամիտի չգրկնա այդ սխալը, և ընդունեք եթե սխալ գործեր են, ինչպես իր դիմացինը չի գրնար հասկնալ, թե իսկապես սխճացած է, և ինչպես չի գրնարներել այն մարդը, որ սխալն է գործած։ Մինչ մյուս կողմեն, ամեն օր Աստուծո կթարգնա և կսե, ես իմ շուրջիններուս մեղքերը դներեմ, սխալները դներեմ, դու այն սխալները սներ։ Այդ է, որ մենք երջանիկ չենք գրնարել բան։ Որովհետև ուրիշ բան կարտահայտենք, սակայն մեր հոգին խորքին մեջ ուրիշ բան կա։ Մաքուր չէ։ Եթե մենք ավաշխարության մասին կխոսինք, նախ պետք է մենք այդ ավաշխարության կսկսինք գործի, լեզվի ավաշխարություն, լեզուն ավաշխարության պետք է ենթարկեն, այսինքն լեզուն պետք է սանցենք, ինչպես Հակոբոս Արաքյալ կսե, ամեն մեղք մեր կոմտն ենք, եթե միայն ու միայն մեր կյանքի մեջ են սրպակենք այն մեղքերը, որոնք լեզույով կգործվին, անշուշտ հոգի են և մտկեր կխելով լեզույով կգործվին, այդ մեղքերը իսկ սրպակենք մեծ բան կգատարացնենք, որովհետև մեկ բան գիտենք մենք մեր կյանքի մեջ, լուրջ լեզվական մեղք գործվինք, սուտ գչարախոսենք, գպամպասենք, այստեղ գտնվողներ են ոչ ոգ, ինձպես կսիալ, գրնասել, թե ես այս մեղքերը չեմ գործ։ Եմ մեծ բակը ինչի համար գարևոր, ավաշխարության համար գարևոր։ Մենք մեր լեզում չեն գրնար դնդեսել դագավին, փոքրին մեջ հավատարին չեողին, մեծը չի հանցնը։ Անգոր լեզույով մեղքը գործ է, փոքր, այդ փոքր ղեգով, որ եկյանքին ընթաց կուտա, ասվատ ինչպես ավելի մեծ ժարանքը միտե հանցնել, մենք ասմեզ գխապեն։ Շատ գեղեցիկ է արևակալի օրերում եկեղեցի երկալ, եկեղեցիները գեցնել, միասնապար երկել, միասնապար աղոթել, սակայն առանց համը փոխելու, առանց սրպակելու այստեղ է հերանան, պարզապես այստեղ իպրև թե թատրերկությունը ներգայացնել, ներգայացվեր կեղեցիկ և այդ թատրերկության ներգա ընդալև ուշ պան չէ։ Այս աղոտքները, այս երկեցողությունները մեր հոգևոր վերաշինության համար կարևոր են, որ ամենեն կարևորը գիտակցին է, թե մենք սրպակենք մեր մեղքերը և մեզի հանցնված արժեքները լավ գործած ենք։ Եվ այդ է, որ մեզի բդղատու կթարցն է, բդուղ արդաթրով ձարեղում կթարցն։ Նետեն աննամսզ օլարակ